առաջ եկեք երեխեք, գալիս են դեմով արդեն մարդիկ են։ Խնդրեմ։ Ինչ իմի եկա։ Գործընթացը գլուխ եկավ, իմի բերեցիք, գոհ եք առաջին արդյունքներից։ Ընդդիմությունը միասնական է փաստացի։ Մենք ունենք այսօր քաղաքական հայտարարության մակարդակում, որ Հայաստան խմբակցությունը հայտարարեց, որ միանում է նախաձեռնությանը, դա իհարկե ուրախացնող բոլորիս տեղեկություն է, բայց հայտարարությունը, չգիտեմ ինչի արեց ոչ թե խմբակցության ղեկավարը կամ քարտուղարը, այլ պատգամավոր Իշխան Սաղաթելյանը, իսկ ազգային ժողովի կանոնակարգով խմբակցության անունից հայտարարություններ անելու իրավունք ունեն միայն խմբակցության ղեկավարը եւ քարտուղարը։ Ես չգիտեմ, թե ինչի էր ընտրվել այդ ձևաչափը, բայց այնուամենայնիվ բովանդակային իմաստով մենք պիտի ընդունենք, որ իրենք հայտնեցին պատրաստեղ նաև մեկ այլ իրավական խնդիր եկա, որոնցով ես հասկացա, պարոն Սաղաթելյանը ցույց տվեց այն 28 պատգամավորների ցանկը, որոնք դեռ վաղուց էին ստորագրել։ Նրանց մեջ կա արդեն պատգամավորը Արեգնազ Մանուկյան, որ նրա լիազորությունները դադարեցվել են, այսինքն ենթադրվում է, սա ակնկալում են, որ ոչ թե խորհրդանշական իմաստով այդ ցուցակը հանձնելը կարծեմ խորհուրդ ուներ, բայց ֆունկցիոնալն էլ տեղի կունենա, այսինքն Հայաստան խմբակցության բոլոր պատգամավորները կմիանան իրական նախաձեռնության ձևաթղթին եւ գործընթացը առաջ կգնա։ Մի բան, որ ինձ անկեղծ ասած այդքան տենց դուր չեկավ, դա այն էր, որ այդ Իշխան Սաղաթելյանի ելույթից հետո Հայաստան խմբակցության պատգամավորները դուրս եկան նիստերի դահլիճից, լսումներից, եւ այնպես տպավորություններ, որ ահա մենք ձեզ տալիս ենք մեր ստորագրությունների ցուցակը եւ հեռանում։ Մնացածը դուք ինքներդ ոնց ուզում եք, իսկ դա անտրամաբանական է, որովհետեւ եթե միանում են, չէ, եթե պատգամավորները միանում են որևէ նախաձեռնության, նրանք դառնում են այդ նախաձեռնության համահեղինակ։ Հետևաբար նրանք արդեն ունեն հետագա քայլեր, գործողություններ անելու պատասխանատվություն, որովհետև իրենք արդեն այս պահից դարձան նախաձեռնության հեղինակ։ Օրինակ, ցանկացած խմբակցություն կարա լսումներ հրավիրի։ Միգուցե մի ուրիշ էտապում էլ Հայաստան խմբակցությունը այս թեմայով լսումներ հրավիրի։ Արդեն, որ ասում են աշխատանք ԿՊ-ական պատգամավորների հետ, ով պիտի անի։ Ես փորձում եմ անել, բայց ինձնից խուսափում են, չէ՞, ասենք, օրինակ, հրապարակում է, դուք էլ եք լուսաբանում, այս, որ գալիս եմ ընդունելության, փախնում են, բայց իրենք ինձնից են կարում փախնեն։ Իրենք պատգամավոր իրանց գործընկերներից խո չեն կարող փախնել։ Այսինքն, այդ քննարկումները պետք է հիմա տեղափոխվի ֆունկցիոնալ դաշտ, նաև այլ խմբակցության, ԿՊ-ի, որպեսզի նրանք, ուրեմն, քվեարկեն այս նախաձեռնության օգտին։ Եվ այդ իմաստով Հայաստան խմբակցությունը վերջերս արձանագրել է մի շատ մեծ հաջողություն։ Դաշնակցական Արա Նռանյանը ԿՊ-ի կողմ ձայներով ընտրվել է հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի անդամ։ Նշանակում է հնարավոր է դեպք, երբ որ ԿՊ-ի պատգամավորները քվեարկում են դաշնակցականների կամ իրենց նախաձեռնության օգտին, ի դեպ նախաձեռնությունը պատկանում էր Հայաստան խմբակցությանը։ Այսինքն, ես ակնկալում եմ, իհարկե ուրախալի էր այն ինչ որ հիմա մենք տեսանք, այդ իմաստով հաջողություն էր, կարելի է համարել այս լսումների հաջողությունը, որը պետք է լինի շարունակական, այսինքն անցնում ենք հաջորդ էտապին, որովհետև ի վերջո մեր նպատակը ֆունկցիոնալ որոշում ունենալն է, իսկ դրա համար պետք է առնվազն 54 կողմ ձայն։ Բայց պարոն Ղազարյան, ես ինչքան հիշում եմ, դե բառացի չեմ կարող այս պահին մեջ բերել, բայց եւ Էդուարդ Շարմազանովը եւ մի շարք անդամներ հանրապետականներից հայտարարում էին, որ միացեք, ձեր ստորագրությունները դրեք, մնացածի հետ գործ չունեք եւ եթե գործընթացը տապալվի, մեր հեղինակությունն է լինելու հարվածի տակ եւ մեր վարկն է լինելու հարվածի տակ։ Ես չգիտեմ ով ինչ հայտարարություն արել, ես ասենք չեմ կարող պարոն Շարմազանովի տեսակետները մեկնաբանել։ Ես գիտեմ ինչ է ազգային ժողովի կանոնակարգը նախատեսում վարչապետին անվստահության գործընթացի համար։ Անվստահության գործընթաց կարան նախաձեռնեն պատգամավորները, ովքեր միանում են նախաձեռնությանը, դառնում են համահեղինակ։ Ովքեր նախաձեռնության համահեղինակ են, իրենք իրենց նախաձեռնությունը առաջ են մղում։ Սա պարզ տրամաբանական մոտեցում է։ Հիմա կարող է մի քաղաքական գործիչ այլ մեկնաբանություն արել, մյուսը այլ։ Դա չի նշանակում, որ պատգամավորը որ միանում է, չի գիտակցում ինքը ինչի է միանում։ Եթե միանում է, դառնում է համահեղինակ։ Շնորհակալություն, դե շնորհակալություն։